Ես հարցին ես էլի շատ մարամաս եմ պատասխանեցին Պետրոսի հետ տված հարցազրույցում։ Լսեք ինձնից, չսպասեք այսօր ճշգրիտ տեղեկություններ։ Պուտինը, Շիրակը, չգիտեմ, Մակրոնը եւ Բայդենը այսօր խոսում են Նիկոլի հետ։ Ես քաղաքագետ չեմ, դուք ցանկացած քաղաքագետի հարց տվեք, բոլոր հարցերի պատասխանը ես կտամ, մի անգամից։ Չլինի որևէ պրոբլեմ, ասեք, եւ մի այսպիսի մի գեղեցիկ տերմիններով չտայր լուծումը։ Ես չեմ այդ տեսակի չեմ։ Ես պիտի իմանամ, ինչ է պարտներների մտադրությունը։ Դա ասում եմ, ասում են այսօր ոչ Ռոբերտին, ոչ ինձ, ոչ Սերժին, ասում են միայն Նիկոլին։ Նայա չգիտեմ, հասկանում է, թե հասկանալով էլ, հասկանալուց հետո էլ աղավաղում է նրանց ասածները։ Երկուսն էլ հնարավոր է, կարող չի էլ հասկանում։ Ես դրան ավելի շատ դրան եմ հակված։ Ինչ վերաբերում է մյուս հարցին, ինչ պիտի լինի ապագան ռուսական զորքերի հետ կապված, 5 տարի է չէ նշված, հիմա ինչպես 45 ամիս, չէ, 5 տարի պայմանագրում 5 տարի է գրված, ուրեմն ես այստեղ ասեմ, ես կանխատեսում եմ այդպիսի հարց, ուրեմն նախ սխալ պատկերացում կա, չգիտեմ 95%-ի մոտ, որ 5 տարի հետո ռուսական խաղապահուժերը հեռանալու են Ղարաբաղից։ Այդպիսի բան չկա։ Հիմա կարդում եմ պայմանագրի այդ հոդվածը։ Срок пребывания миротворческого контингента Российской Федерации 5 лет с автоматическим продлением на очередные 5-летние периоды. Այսինքն մի քանի անգամ դեռ 5 տարով էլի կարող են երկարացվել։ Եսլի ни одна из сторон не заявит за 6 месяцев до истечения срока о намерении прекратить применение данного положения. Այսինքն ինչ չեք պանիկա գցում, որ ռուսները 5 տարի հետո հեռանալու են, չեն հեռանալու։ Ինչ են եկել։ Այդպես թեթև թողնում, թեթևը թափ տալիս գնում են։ Գրված է պայմանագրում, վերջ, հասկացա՞ք, ուշադրություն չեք դարձրել ես, ոչ ոք ուշադրություն չի դարձրել։ Դուք տվել եք հարցը։